Շատին գյուղում սիրված հայրիկի ծննդյան օրն է։ Հիմա գնում ենք հենց Paradise ռեստորան, որովհետև այնտեղ ունենք հրաշալի անակնկալ։ Վերնեմ քո սրտին։ Բարի օր, այսօր քո ծնունդն է չի։ Սաղիցե շնորհակալ եմ, բարի։ Մեր Էդգար աղբոր ծննդյան օրը, նա շատ լավ, բարի անձնավորություն է, սիրված հորեղբոր կնոջ ծննդյան օրը եւ այս հատուկ նվերը, որը քեզ կհուշի, թե ում կողմից է անակնկալը։ Իրանք հոգով մտքով քո կողքն են հիմա, բայց այնց էլ կգամ։ Նրա ծնունդը շնորհավորեմ դստեր ընտանիքի կողմից, Սյունեի եւ նրա ամուսնու։ Մենք եկել ենք այդ առիթով շնորհավորելու նրան։ Դստեր ընտանիքի կողմից ես էլ ծափեր, մատ գրկել Մոնթեն է նվիրում տատիկին։ Նարեկն է նվիրում հաջորդ ծաղիկները, բայց մյուս ծաղիկները, որ բերեց մեր մյուս փոքր անուշ աղբերը, դա Ֆրանսիայից է։ Բարեկամներ, հարգանքներս, այսօր մեր օրը շատ գեղեցիկ է եւ ունենք մեկ պատվեր, մեկ պատվերն էլ մեր շատ սիրելի Շատին գյուղում է։ Շատին գյուղում սիրված հայրիկի ծննդյան օրն է, մեր Էդգար աղբոր ծննդյան օրը։ Նա շատ լավ, բարի անձնավորություն է, իմ հարազատն է։ Հիմա գնում եմ նրա ծնունդը շնորհավորեմ դստեր ընտանիքի կողմից, Սյունեի եւ նրա ամուսնու։ Շատ սիրված անձնավորության սկզբի օրն է այսօր։ Հետևաբար ուրախացողները շատ-շատ են, նա էլ իր ապրելակերպով, վարվելաձևով հասարակությանը պիտանի անձնավորություն է մեր Էդգարը։ Շատին գյուղում սկզբնամասում ունի հենց բան, բենզինա գազա լցակայան, հարգված անուշ աղբեր է էլի։ Գնանք ուրախացնենք նրան։ Այսօր իր օրն է։ Նրանք միշտ իրենց ամբողջ կյանքի ընթացքում իրենց ընտանիքով օգտակար են եղել իրենց համայնքին, իրենց գյուղին։ Այսօր էլ մեզ է հերթը ասել, որ գնանք ասենք շնորհավոր ծնունդ անուշ աղբեր։ Եվ նրան բերել ենք անուշ աղբեր կոնյակ։ Անուշ աղբեր կոնյակը այլևս իրական է։ Այն մեզ մոտ է, մենակ մենք ունենք, եթե ուզում եք ունենաք, պետք է անպայման մեզ կանչեք, որ ունենաք, թե չէ, որտից եք ունենալու, չեք կարող ունենաք։ Վարդան վերցրու անուշ աղբերը, գմփիկը վերց անուշ աղբոր, գնանք Էդգար աղբոր ուրախացնենք։ Շատին սիրուն գյուղ, իմ սիրուն Շատին, հավեսով Շատին, գնանք տենանք ուր Էդգար աղբերը։ Ինչ տուարը գա, կապույտ գույնի։ Ինձ արանքով չենք անցնի, այն էլ տենամ, այն մտնենք խանութով ետնք։ Զարանգոցել է։ Ստիս մի անգամից կեթանք, բայց մնում է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրա։ Իր համար նստած է։ Համեցեք։ Մեռնեմ քո սրտին, բարի օր, այսօր քո ծնունդն է չի։ Ինչ ես հանգիստ քո համար պարկին, մա ծափեր տվեք էլի իմ Էդգար աղբոր համար։ Ծնունդ շնորհավոր։ Սիրուն աղբեր, հավեսով աղբեր։ Քեզ անակնկալ ենք բերել հեռավոր տեղերից, սիրուն անակնկալ, սիրով շատ, հարգանքով լցված, առողջություն պարունակող, սիրուն անակնկալ։ Շատ ապրես։ Այսօր ծնվել ես։ Դե մտ բանար։ Չէ, կուլտու, խանձորը։ Կուլտուր ես շարունակեի։ Ոնց եք, լավ եք։ Ուրախացել եք, աչքներդ լույս լինի, տղա եք ունեցել։ Լավ տղա, անուշ աղբեր տղա։ Հիմա երազանք պահի, իմացի որ կատարվելու, այսպես միշտ ժպտաս աչքեր փայլեն։ Քաղցրությունդ վերցրու, սա հատուկ քեզ համար է։ Բայց մի հատ էլ հատուկ քեզ նվիրված լավ նվեր ունես, որ չեմ ուզում ես տամ։ Ես տամ, թող տիկինդ նվիրի։ Հələ տար այս է սիրուն հան թո տենա, էդ ինչ նվեր է։ Հələ թո տենա։ Այս հատուկ նվեր է, որը քեզ կհուշի, թե ում կողմից է անակնկալը։ Հələ այն անը կարդա ինչ է գրած, այն անել։ Անուշ աղբեր, քո համար, քո դստեր ընտանիքի կողմից ես էլ ծափեր, մատ Այս բոլորի կողմից։ Բա մաման չի պաչում մեղ։ Ես էլ Գնա, գնա, մատ պաչ։ Դու իմ ուղեկիցն ես դժվար։ Այսքան հարգված։ Հա, հենց առաջին, չէ, իր կյանքում առաջի պաչիկը իր մաման է տվել։ Բա, բոլորն են այդպես։ Դե ախպերս լավ մնաս, ուժեղ ելնես, ախպեր այդ բան է, պարզավիրս խորոված է, էլ հա։ Բա, ցածը մարդ է նա դի։ Հա, հա։ Ախպեր մեր չերես խանութ է թա էլ, մի հատ խառը գործերի մեջ ենք։ Դες լավուր, հեքիաթային օր։ Ախպեր, ավտոն էլ ճամփի մեջտեղն եմ կանգնացրել։ Բա էդ ի՞նչ դու առեգ ես առե որ։ Էդ դու ես առե, դու առեգ էդ քոննի։ Չէ։ Բա էդ ումն ա։ Հոպարի դու առեգ նա։ Սիրուն ա։ Դե, էլա ախպերս։ Ապրես։ Էլա առողջ ելես, լավ ելնես։ Դավայ ախպերս։ Էլա դե։ Բա տղանուրի, տղանուրի։ Շոտն է։ Բա ինչի ես չեմ եկել բանակ քեֆին։ Բա, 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 այդ չէ լավ, այդ չէ լավ։ Դե անփորձանք ծառայություն մեր բոլոր զինվորներին, մեր անուշ ախպերներին, սա բարով պրսնեն գան, հասնեն իրանց տները, իրանց ծնողներին գրկեն, սեր ու հարգանք շուրջ բոլորը։ Իսկ մենք ընկերներ Շատին գյուղից հենց հիմա կշարժվենք ուղիղ Եղեգնաձոր։ Իմ ուղեկիցն ես դժվար կյանքի մեջ։ Բարեկամներ, հարգանքներս, ինչպես նկատում եք, ով հոկտեմբերյանից է, Արմավիրից, նա լավ հասկացավ, որ մենք գտնվում ենք Արմավիր քաղաքում, Paradise ռեստորանի հարևանությամբ, իսկ հիմա գնում ենք հենց Paradise ռեստորան, որովհետև այնտեղ ունենք հրաշալի անակնկալ, սիրված սիրված հորեղբոր կնոջ ծննդյան օրը եւ մենք եկել ենք այդ առիթով շնորհավորելու նրան։ Հիմա մնում է կանգնելու տեղ գտնենք, որ տեղը տեղին ճիշտ կանգնենք ու գնանք առաջ։ Այս Զաֆիրայի դեմը հենց մեզ համար նախատեսված է, այնպես որ բարեկամներ, հիմա մենք մտնում ենք ներս եւ մեզ դիմավորում է։ Ախպեր, այդ դուք պետք է պահեք, այդ դուք պետք է պահեք, որ մենք կարողանանք աշխատ կտաս կտամ կամ դուք կտաք, բարև ձեզ։ Դուք Ֆրանսիայից եք եկել։ Հա, Ֆրանսիայից իր տղեն է, իր ամուսինն է մեկն էլ։ Այս մեկն էլ ուրիշ է, Այն մեկի ամուսինն է, հա։ Չէ, թորնիկը հեսա։ Թորնիկը հեսա։ Սա է թորնիկը։ Թորնիկի ամուսինն է։ Էնի մյուս թորնիկի թորնուհու ամուսինն է, հա, թե չէ Եվրոպա ասենք թորնիկի ամուսին, ուրիշ բան կհասկանան։ Դնեմ ստեղ։ Հա, բա ինչ ենք անում։ Ախպեր, դու այսպես պարապի։ Դու պարապի, հա։ Ես քո հետ եմ։ Լսի, հա։ Բա այսով, այսում գլուխն է։ Էս էլ բան, մեր հյուր Շատ սիրուն են մտածել Պարադայսում։ Որ խնդրեմ Հա։ հեռացեք Ռուբենին, Ռուբեն։ ձեր սիրելի Էդ թորնիկի էդի կասես ինձ։ Ես հիմա հազիվ անուններ եմ հիշել։ Արա Արմեն Սάκո։ Արա Արմեն Արա Արմեն Սάκո։ Բա հանդիսավարը ո՞վ է։ Հանդիսավարը անունը մոռացել եմ։ Հանդիսավարի։ Չես հանդիսավարը։ Ո, ինքը չի։ Քերինա, Քերինա, ինչ հանդիսավար։ Բռնեմ սրտիդ, հազար բարին։ Առաջ անգամ ենք իրար հետ աշխատում ոնց որ, հա։ Առաջինը չլի, առաջինը լի, վերջինը չլի, հա։ Բանը, մի հատ հայտարենք անակնկալ կա, գանք Գյուլնար տատիկին շնորհավորանքներ տեղ հասցնենք։ Անակնկալը դու կասես։ Հա, ես կասեմ, ես ամեն ինչ կասեմ, հա։ Անունդ ի՞նչ է։ Կարեն։ Կարեն ջան, շատ հաճելի է, սո պանս։ Հա, ախպերս, դու էդի աս, ես կամ կազմակերպեմ գնամ։ Գեղեցիկ անակնկալ Գյուլնարա Գեղեցիկ անակնկալ կա, հա։ Գյուլնարա մայրիկ կամ տատիկ, դե 80 տատիկ է, էլ, հա։ Հա։ Երեկոյի սրբում ունենք գեղեցիկ անակնկալ մեր հոբելյարը։ Գյուլնարա մայրիկը, եկեք մի հատ բարձր ծափարեք և իհարկե խնդրում ենք, գեղեցիկ անակնկալը սիրով ծափերով ողջունում և դիմավորում ենք։ Բարև ձեզ, շնորհակալ եմ ծափերի համար։ Ապրեք, որտեղ է մեր Գյուլնարա տատիկը, որտեղ է նա, մոտենանք, մոտենանք, հələ տենանք ուր է։ Գյուլնարա տատիկ։ Գալիս ես, հա, դու արի, արի ստեղ այսօր քո օրն է, պետքա դու կենտրոնական տեղերում լինես, որ բոլորը քեզ տեսնեն, ծափեր տանք թող գա, էլի, որ հետաքրքիր գա։ Բարով եք հավաքվել բոլորը, ձեզ բարձր տրամադրություն լինի, այսօր լավ քեֆ անեք, որ մեր Գյուլնարա տատիկը ուրախանա, մի հատ ջահելությունը հիշի, պարասնենք հələ մի հատ։ Ինձ բարուր է։ Գալիս է, գալիս է նա, մի քիչ հարցական հայացքներով, բայց հա, բերեք, օգնեք թող գա տատիկը։ Տատի, ինչ չես գալի, չես զում գաս։ Ես օգնեցին եկար, հասար մեզ։ Այնքան լավ է, այս դե լավ է։ Հիմա ծափեր տանք մեր տատիկի համար, տեսեք ինչ դժվար եկավ, բայց եկավ։ Առողջ լինես միշտ սիրված, մենք եկել ենք այդ սիրո համար, քեզ բոլորն են շատ սիրում։ Ասա։ Սաղից է շնորհակալ եմ, պարոն։ Բոլորն էլ քեզնից են շնորհակալ։ Այս բոլորը թող ամենակիչը հասնեն իմ տարիքին, ամենացածրը, իրաց տարիքը ունի 70, նրանից հետո արդեն Աստված գիտի։ Դուրս եկավ, ձեռը դիր գլխիս։ Ես քեզ սիրում եմ։ Ապրես, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ բոլորը, դե բոլորն էլ լավ բան ասիք էլի, իրականում բոլորի դուրն էլ եկավ ձեր ասածը։ Հիմա տորտ կարող եք պահել, թե կանչենք, թոռնուհիներից գան օգնեն մեզ։ Ահա, եկան։ Հիմա մի հատ երազանք պահեք, ես հատուկ ձեզ համար մի քիչ էս կողմ կբերեք, որ իր համար եմ ես այս հրավառությունն անում։ Դուք էլ ծափեր եք տալիս, ծափեր տվեք, շնորհավոր լինի մեր գեղեցիկ տատիկի ծննդյան օրը, գեղեցկուհի տատիկ, քեզ շատ են սիրում բոլորը, աշխարհի մասշտաբով, ամբողջ աշխարհով են սիրում, գիտես։ Մենակ Հոկտեմբերյանը չի, Հայաստանը չի, ամբողջ աշխարհից քեզ բերել ենք սեր, հարգանք, կոնկրետ ես եկել եմ շատ կարևոր մարդկանց կողմից, ովքեր այստեղ ներկա չեն։ Ապրես, բայց Քո անուշ ձայնով սրտիս հետ։ Ապրես։ Դե մի հատ երազանք, պա ես ասելու եմ, գաղտնիք չի մնալու ում կողմից այս անակնկալը, սերը ու հարգանքը։ Արփինեից, Արփինեից, Ռոմանի։ Մի րոպե, կայնի, չէ, իմ ուզած անունները չեն, ես սա կասեմ։ Իրանք քեզ շատ են սիրում։ Երազանք, հա, երազանքն էր ասում։ Անդրանիկից, ումը չեմ տեսել, իմ բալաներին, իմ երազանքը, իմ երեխեքը իմ կողքն են։ Սաղին շատ սիրում եմ։ Իրանք հոգով մտքով քո կողքն են հիմա, բայց հենց էլ կգան, բան չի մնում, կարևոր այսօր դու ուրախանաս, լավ ուրախացի որ գան, թե չէ չեն գալու, հա, ասել են տատին պետք է ուրախ լինի։ Դե չի, հոմերը չի տենանք ինչ առնում։ Մի բան, երկու բան հաստատ է, երազանքներդ կատարվելու են, ինչ որ ուզես, ծափերն էլ տալիս են։ Իսկ հիմա ով կարող է այս ծաղիկները նվիրի տատիկին, տես սիրով։ Դու։ Անունդ ի՞նչ է։ Մոնթեն։ Մոնթեն է նվիրում տատիկին։ Ուզում եմ առաջվա պես քո անուշ ձայնով Ապրի մեր քաջ Մոնթեն, որ ամբոխի միջից դուրս եկավ ու ասաց՝ ես կնվիրեմ։ Այդ կարա, բայց քո անունն էլ ասա։ Քո անունը ի՞նչ է, ասա։ Դու ասա։ Ասա, ասա։ Նարեկն է նվիրում հաջորդ ծաղիկները, բայց չխառնենք անակնկալները։ Էս նայեք, ասում եմ հերթով, ուրեմն տատիկ, այնի ծանր է, այն էս բռնիկ այն տատիկ կողը, հա, տատին։ Արի, արի թո պաչ տատին։ Դառնա։ Դուրնա տատիկ։ Էս անակնկալը, որ ես հանձնեցի հենց նոր քեզ, Գևորգի ընտանիքի կողմից էր, Արա, Արմենի և Սակոյի գլխավորությամբ։ Իրանց սերն ու հարգանքն ենք բերել քեզ մոտ, առողջ լինես, միշտ երջանիկ, որ իրանք քեզնով հպարտանան, ուրախանան։ Իսկ մյուս ծաղիկները, որ բերեց մեր մյուս փոքր անուշ աղբերը, դա Ֆրանսիայից է։ Արոյի ընտանիքի կողմից այս ծաղիկները, նայել ինչ սիրուն ա, ֆրանսիական, նուր, բա, ճաշակ։ Հիմա Օռնիկ է Ռուբենի ու Հասմիկի կողմից։ Իսկ կարող դու նվիրես։ Կարող է։ Դե նվիրի։ Էս էլ Ռուբենի և Հասմիկի կողմից մեծ սիրով ձեզ։ Թոռնիկների, Ֆրանսիայից էլի։ Մամ, ուզում եմ ես առաջվա պես։ Այսքանը տեսնելով մենակ մի բան կարող ենք հասկանալ, դուք շատ սիրված եք, լավ լինեք, առողջ լինեք, այսօր լավ ուրախացեք, հատուկ ձեզ համար այսօրը բոլորը հավաքվել են։ Հավաքվել եք, որ ուրախացնեք, չէ՞։ Որ հպարտանաք, որ նման լավ տատիկ ունեք ձեր կողքին։ Առողջ լինես, համաձայն ես։ Ապրի, պարոն, ապրի, շնորհակալ եմ, իմ բալաներին էլ թողնել եմ։ Շատ լավ ա դե, ուրեմն ամեն ինչ, գնա, խմի, քեֆ արա, պարի, թող բոլորն ուրախանան քո ուրախությունով։ Այդպես եղել է միշտ ու կլինի։ Շնորհակալ ենք ուշադրության համար, ծափերը բարձր, մենք էլ գնանք։ Շնորհակալ եմ, բարեկամ, Կարեն, չէ՞։ Կարեն ջան, ապրես։ Շնորհակալություն, շնորհակալություն մեր ընկերոջ հետ գեղեցիկ անակնկալների համար, շնորհակալ ենք մեր Ապեր, չէ, բռնամ, գնամ Եղեգնաձորը, հիշել են Չէ, չէ, հանգիստ արեք, ախպերս, հանգիստ արեք։ Ախպերս, աննորմալ է, իմ համար ինչ է, 2 մետր է, հեսա մտ գազ տվիմ, հասամ տեղ էլի։ Տատի տղեն է։ Շնորհակալ եմ։ Ֆրանսիայից է եկել։ Ֆրանսիայից։ Ֆրանսիական։ Հարգանքներս, բարով եք եկել, բայ կարճ ժամանակով, հա։ Այնպես չի, որ շուտ գալ եք։ Հա, դե դա էլ Ֆրանսիա, Հայաստան մի մետր տեղ է։ Մեր էլ եղեգնաձոր էսա էլ ախպեր, մի հատ գազ ենք տալի հասնում։ Մի 10 րոպե կնստեք մի բաժակ, մեկ Ախպերականից էլի, ես դրա համար անուշ արեք, հələ նոր է սկսել առիթը, հավաքվել եք։ Հիմա մի կտոր ճամփա Եղեգնաձորից Իմացի, այս որ իջել ես, իմացի գիտես ինչ ես արել, մեծ սեղան պատիվ ես տվել, հա, այտենց այտենց իրավիճակ է, չէ, չէ, էլ նման, չէ, չէ։ Խմելը չեմ կարա, ժողովուրդը բոլորն էլ չեմ կարա ասեմ, ոնց է, բայց մի կտոր հաց ուտենք, Դու ինձ ստիպում ես, որ 1000 անգամ ասեմ կներես։ Ներողություն, բայց չէ, ասում եմ, իմացի որ իրասիրել ես ինձ։ Իմացի, այտենց էլ կա։ Շնորհակալ եմ։ Գնացինք դե, ձեզ լավ որ։ Ախպերս, արի քեզ գրկեմ։ Դու էլ Ռուսաստան, Ռուսաստան, Ֆրանսիա, սա հավաքվել եկել եք, տատիկի ծնունդ անեք։ Անպայման, հենց տենց էլ է։ Մերսի շատ։ Դե լավ ելնեք, առողջ ելնեք։ Տատիկի օրհնանքները բոլորիս հետ։ Բարեկամներ, Գյուլնար տատիկը ուրախացավ միանշանակ։ Կյանքով լցվեց, հիշեց բոլորին, ով էլ հեռու էր, հարգելի պատճառով էր հեռու, ընկերներ, այսօրվա դարում ու աշխարհում շատ դժվար է գտնվել հարազատների կողքին, որովհետև շատ հարցեր կան առաջվա համեմատ, շատ-շատ։ Այնքան շատ, որ չենք է պատկերացնում։ Իսկ մենք գեղեցիկ ձևով գնանք մեր Եղեգնաձորը։ Իհարկե հետիոտնին զիջելուց հետո, որովհետև հետիոտներին պետք է զիջես, որ անփորձանք անցնեն ճանապարհը, իսկ դու էլ անփորձանք գնաս քո ճանապարհը։ Եվս մեկ հետիոտ ունեցա։ Շատ լավ է ամեն ինչ, բարեկամներ, գնացինք։ Ասեմ ձեզ, ընկերներ, որ մենք արդեն ունենք մի ծանոթ Անուշ աղբեր անուն էլ Տիգրան, ով զբաղվում է նման, մյուս նման եւ լիքը նման մեքենաների համար պահեստամասերի, որակյալ եւ օրիգինալ պահեստամասերի ներմուծմամբ Եվրոպայից, օրիգինալ զավոդներից Հայաստան։ Մեքենա էլ կարող է բերել, հետևաբար չենք կորցնում պահը, զանգահարում ենք այս համարով, ձեզ ինչ պետք կլինի, Viber, WhatsApp-ով կապնվեք մեր Տիգրան եղբոր հետ, շատ արագ կպատասխանի, մաքսիմալ արագ ձեր հարցերին լուծում կտա, դուք էլ գոհ կմնաք։ Մեր Տիգրանը ապրում է Գերմանիայում, իսկ Գերմանիայում մեծամասն լուրջ մեքենաների զավոդներն են, գործարանները, որտեղից նա իր կապերի, իր շնորհքի շնորհիվ կարողանում է ձեզ տալ ամենաօրիգինալ, ամենահարմար գներով։ Hey, I'm getting wild. Locked in, I've been way too dialed. East Coast to the West Coast, like where you at? So you ain't see me in a while, but I'm back.